Ազգային ժողովի մեծարգու փոխխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Օրեր առաջ Հայաստան խմբակցությունը ազգային ժողովի հենց այս դալիճում հրավիրել էր խորհրդարանական լսումներ։ Թեման իբր Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքը պարբերաբար փակելու հարցներ։ Լսումներ կոչվող այդ խայտարակության ամբողջ ընթացքում չլսվեց գրեթե մեկ միտք, նախադասություն, որը բխում էր Հայաստանի Հանրապետության և Արցախի շահերից։ Այդ չստացված բեմադրության մասնակիցները այդ օրը խոսեցին այսօրվա իշխանությունների անգործությունից, պատերազմից ու դրան հաջորդող իրավիճակից, քաղաքացիներին խոստումներ տալու և չկատարելու մեջ մեղադրեցին գործող իշխանություններին, Լաչինի միջանցքի հարցին լուծում տալու անկարողության մեջ մեղադրեցին իշխանություններին և չմոռացան խոսել նաև իրենց բաղձալի երազանքի այն է ցանկալի իշխանափոխության մասին։ Դրանցից մեկն անգամ այս բարձր ամբիոնից ասաց, որ մահապարտների թիմ պետք է ձևավորել, որ այսօրվա իշխանություններին հեռացնեն։ Հարգելի ինդիմադիրներ, մի քանի ժամ տևած այդ թատրոնի ընթացքում հնչեցրած ձեր մտքի գոհարներին, մեր քաղաքական թիմից յուրաքանչյուր մարդ կարող է գալ այս ամբիոնի մոտ և ռեալ հակափաստակներ ներկայացնել, բայց որևէ մեկս դա անելու իմաստ չենք տեսնում, քանզի մեզ իշխանության աթոռին գործուղած Հայաստանի Հանրապետության քաղաքացիները բոլորիցս լավ գիտեն, ով եք դուք, ինչ եք ուզում դուք, որն է ձեր իրական նպատակը։ Միևնույն ժամանակ այդ նույն քաղաքացին շատ լավ գիտի, ինչով է զբաղված այսօրվա իշխանությունը, ինչ աշխատանքներ է տանում այսօրվա իշխանությունը ձեր վերը նշած խնդիրները լուծելու համար, և որ ամենակարևորն է, ինչ է անում այսօրվա իշխանությունը հայոց բանակը հզորացնելու համար, և թե ինչ է կարել դուք հայոց բանակի հետ տասնյակ տարիներ շարունակ։ Մեկ բան միայն կարող եմ փաստել. ձեր նախաձեռնած խորհրդարանական լսումների թեման ու նպատակը բնավ Արցախում հասունացած հումանիտար աղետը չէր, այլ Ղարաբաղյան հարցի շահարկմամբ իշխանափոխության հասնելու ձեր բաղձալի երազանքի ձգտման ճանապարհին հերթական անհաջող փորձերից մեկն էր։ Չի ստացվելու, պարոնայք, դուք Հայաստանում չեք լինելու այլևս իշխանություն, մոռացեք, քանզի Հայաստանի քաղաքացին ձեզ մերժել է մեկ ընդմիշտ։ Այդ լսումներ կոչված խայտարակության ընթացքում ամենազավեշտալին այն էր, որ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը մոտեցավ այս ամբիոնին և փոխանակ ադրբեջանական կողմին մեղադրեր նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունները չկատարելու մեջ։ Փոխանակ խոսեր ստեղծված իրավիճակի շուրջ ելքեր գտնելու մասին, փոխանակ միավորման կոչեր աներ, ոչ ավել ոչ պակաս, քաղաքական խոսույթով քննադատեց գործող իշխանություններին։ Աջապահյանն այս նույն ամբիոնից Լաչինի միջանցքը փակելու մեջ մեղադրեց հայ զինվորին։ Ուշադրություն, հարգելի հայրենակիցներ, հայ զինվորին, հայտարարելով մեջ բերում եմ, երբ ես գնում եմ Արցախ, ինձ ռուսը, ադրբեջանցին չեն կանգնեցնում, հայ զինվորն է կանգնեցնում և ասում, չես կարող գնալ Արցախ, ուրեմն ով է փակել ճանապարհը, մեջբերման ավարտ։ Լավ, մարդ ինչքան չպիտի սիրի իր հայրենիքը, որ նման միտք արտահայտի, այն էլ այն մարդը, որ եկեղեցու ներկայացուցիչ է համարվում, ում 7 րոպեանոց ելույթի մեջ անգամ մեկ նախադասություն հոգևոր չկար։ Հուսով եմ գոնե լսումներից անմիջապես հետո բոլորով գնացել եք եկեղեցի և Աստծուց ներում եք հայցել։ Այսքանը շնորհակալ եմ։